հետ կովիդյան շրջանում, հետ պատերազմական շրջանում ցավալի է, բայց կտրուկ բարձրացել էր ստրեսների թիվը, հասարակության շրջանում ստրեսները, տագնապայնությունը, անորոշությունը, հուսահատությունը, ապագայի նկատմամբ անվստահությունը բավականին նկատելի էր և դրանով պայմանավորված գիրքը գրելու գաղափարն առաջացավ։ Մյուս կողմից հարց է առաջանում մարդու մոտ. այս իրավիճակում հուսահատված է, ինչպես գտնել ելքը, դժվարանում է նպատակները հստակեցնել, ինչպես գտնել ելքը, կամ ապագայի նկատմամբ անորոշություն կա, ինչպես հստակեցնել, որն է իմ առաքելությունը կյանքում, մարդու մոտ հաճախ հարց է առաջանում։ Մեր կյանքի երկու կարևոր օրերն են, մեկը երբ ծնվում ենք, մյուսը երբ գիտակցում ենք, թե ինչու։ Գրքում տեղ են գտել հերոսուհու պատմությունները, թե ինչպես նա չհուսահատվեց և կառուցողական լուծում տվեց հարցերին, ինչպես ապագայի նկատմամբ չկորցրեց լավատեսությունը, շարունակեց լավատեսորեն տրամադրվել։ Գրքում առկա են վարժություններ, մոտիվացիոն վարժություններ, առկա են ժամանակը արդյունավետ կառավարելու վարժություններ, նպատակները հստակեցնելու պրակտիկ գործնական վարժություններ։ Շատ հաճախ նաև հանդիպում ենք հասարակության շրջանում հուզականության բարձր ֆոն։ Գրքում անդրադարձ է կատարվում նաև հույզերին, բարձր հուզականությանը, ինչպես կառավարել հույզերը, օրինակներ է բերվում հույզերը կառավարելու վերաբերյալ։ Շատ հաճախ մարդու մոտ հարց է առաջանում. ինչ կլինի հետո, անվստահություն է առաջանում ապագայի նկատմամբ, բացասական մտքեր են առաջանում, որոնք դժվար կառավարելի են լինում։ Գործնական վարժություններով, հմտություններով ներկայացված է, թե տարբեր իրավիճակներում ինչպես գտնել ելքը։ Նաև հետազոտություններ են ներառված տարբեր թեմաներով, անդրադառնանք մի հետազոտության։ Կալիֆորնիայի համալսարանում հետազոտություն է անցկացվել 2003 թվականին և մասնակիցները բաժանվել են 3 խմբի։ Առաջին խմբին հանձնարարվել է գրել տհաճ իրավիճակների մասին, երկրորդ խմբին հանձնարարվել է գրել չեզոք իրավիճակների մասին և երրորդ խմբին հանձնարարվել է գրել երջանկության մասին, թե ինչն է երջանկություն առաջացնում և շնորհակալ լինելու զգացողության մասին։ Հետազոտության արդյունքում պարզվել է, որ երրորդ խումբը, ովքեր գրել են շնորհակալության մասին, նրանք ավելի բարձր տրամադրություն են ունեցել։ Գրքում ներառված են նաև հարցեր, որոնց հարցաշար տագնապայնության վերաբերյալ, տագնապայնության բնութագրիչների վերաբերյալ, որոնց պատասխաններով մարդը կարող է իրեն մտահոգող շատ հարցերի պատասխաններ գտնել։ Ներառված է նաև իմ հեղինակային ասույթներից և վերջում կուզեի ասույթներից մեկին անդրադառնալ։ Թերթելով կյանքի էջերը երբեք ուշ չէ թերթել նոր էջեր, կերտելով նոր պատմություն, նոր հիշողություններ։ Շատ կարևոր է չկորցնել ապագայի նկատմամբ լավատեսությունը և առաջնորդվել ներկայով, ապագայի նկատմամբ տրամադրվել ոչ թե ինչպիսին կլինի ապագան, այլ շատ կարևոր է ինչ կարող եմ անել ես ներկայում, որպեսզի ստանամ ցանկալի արդյունք վաղը։ Ինչպես կառավարել ժամանակը և ինչպես կառավարել մեր հույզերը։ Շատ հաճախ մարդիկ բարձր հուզականություն են ունենում և դժվարանում են կառավարել իրենց հույզերը։ Շատ կարևոր է դադար տալ, վերլուծել ամեն ինչ և նորից նորովի սկսել։ Մյուս կողմից շատ կարևոր է այլ մտքերով ծանրաբեռնել։ Տվյալ իրավիճակում, եթե այս միտքը խանգարում է, մարդ իրեն ծանրաբեռնի այլ մտքերով, օգտակար, արդյունավետ, կառուցողական լուծում տա հարցին։